Ասացեք։ Ինչքան կհերիքի առավոտվան միրգը։ Այս առաջին հատը։ Որովհետեւ ինչքան է հերիքելու ընդհանուր որ չսովածանաս։ Պետք չէ միշտ նախ առաջի պայման, ոչ թե պայման, այլ ով ասաց, որ սովը դա վատ է։ Արտավազդը ես ձեզ չեմ ասել։ Ով որոշեց, ինչի մարդկությունը որոշեց, ես ձեզ չեմ ասում, որ ով ասեց, ընդհանրապես եմ ասում։ Ինչի մարդկությունը որոշեց, որ եթե սովը դա լավ չի։ Օրինակ հիմա ժամը քանիսն է, ես դա բան չեմ կերել։ Ոչ եմ մեռել։ 5000-ը կմանդես։ Ինչ անեմ։ 5000-ը մանդես։ Մանրեմ։ Դեր աստված։ Մամա խնդրում վախում։ Ահա։ Հա։ Ինչի կխնդաս։ 5000 Կարդ վախում ես։ 1 2 3 4 5 Ճագար վաճառելու գործը ոնց է գնում։ Լավ։ Լավ է։ Հա։ Գները նորմալ դիր որ իվող Հանգ առնում եմ դնում։ Հանգ մի դիր, ինչ է։ Առնում են որովհետեւ։ Ինչ են անում։ Առնում։ Մեկը առնում են, հա։ Նա։ Մեկը առնում Իսկ են։ այդ 1000-ը կոպեկով կարող է 10։ Ուրեմն հենա դուրը բացում ես ընդեղ մեքենայի։ Այ Հենա մեքենայի վարորդի մոտ վարորդի դուրը կողքի Բագրաջան մի հատ կգնաս վարորդի կողքի դուրը բաց ընդեղ 1000 դրամ հանի մանրով դուր մամային։ Դա հարցեր չես։ Այսինքն Ես է հարց։ սովը ինչ է նշանակում սով։ Դուք արդեն անատոմիա անցնում եք մարդու Անցել են։ Սակո դուք անցնում եք դրանք անցել եք ու անենցա ձեր կողքով անցել որ ոչ մի չեք հիշում։ Իմիջայլոց այդ հայերեն ռուսերեն բոլոր մեր ժամանակվա գրքերը ես ունեմ տվել եմ այս երիտասարդներին որոնք իհարկե ոչինչ չեն կարծում։ Իրանց պետք չէ, իրանց դա չի վերաբերվում ոչ մարդու կառուցվածքը, ոչ մարդը ինչից է, որ մասերից է բաղկացած։ Ես անգրագետ եմ խոսում հայերեն, էդ էլ ասեմ, դրա համար խոսում եմ շատ վատ։ Քանի որ հայերեն չեմ էլ իմանում այդ բառերը, նորմալ, դրա համար խոսալու եմ անգրագետորեն։ Փողոցի լեզվով այսպես ասած, հələ մի բան էլ ավելի վատ։ Ռուսերեն կարայի խոսայի նորմալ։ Արտավատ մի հատ անջատվի հերիքա այդ կապիկությունները դիվիկոմ։ Ինչ եմ ուզում ասեմ, եթե անցել եք մարդու կառուցվածքը, պետք է որ իմանաք, որ մարդու մեջ գոյություն ունի, մարդու մոտ գոյություն ունի մի հատ տոպրակ, կամեր, ֆուտբոլի, գնդակի կամեր, որը կոչվում է ստամոքս։ Նա ուրիշ բան Տոպրակ։ Պայուսակ, ես չգիտեմ, բարբի չեմ անում ինչ, ըմշամարտի գնդա բարդ։ Որ մեջ է կարևոր բան են կարող։ Կարևորը որ ամենալավ, ամենաճիշտ համեմատությունը դա ֆուտբոլի գնդակի կամերն է, որը փչում ես մեծանում է, օդը դուրս է գալիս, թսկում է։ Բայց եթե փուչիկը հասարակ կամ ցելոֆանը, որ ճմրթես կճմրթվի, իսկ ստամոքսը իսկական գնդակի կամերայի նման է, ինքը ձիգ է բավականին, ու որ դատարկ է, ինքը դες չի ճմրթվում, էլի նորմալ ինչ որ չափերի է մնում, ոնց որ ֆուտբոլի կամերան գնդակի պինդ ռեզինից է, այսպես ասած։ Հայ թղթերի մեջ գրածեր մենակ ճիշտ սնվելը, չէ՞։ Այդտեղ շատ բաներ գրած, լավ չես կարծացի, ոչինչ էլի կկարծացի։ Ամեն դեպքում ինչ եմ ուզում ասեմ, որ մարդու սովի զգացումը, որ սկսեց արտավազդի առաջի հարցը, ինչքան խնձորուտի, որ սով չզգա, ես դրա համար եմ ասում, որ սով զգալը դա նշանակում է, որ ստամոքսը դատարկ է։ Այսինքն այդ ստամոքսի մեջ, այդ կամերայի մեջ, ֆուտբոլի գնդակի կամերայի մեջ ոչինչ չկա։ Այդ Բագրատ ինչ է, Բագրատ հələ մի այս կոմ արիելը։ Մտածում է իրան չի վերաբերում։ Իրան չի վերաբերում։ Բագրատ, արի ես կոմ։ Համեցեք ձեր տեղը զբաղեցեք, խնդրում եմ պարոն Բագրատ։ Քանի որ ես ոչ մի հավես չունեմ հազարամյա բան խոսալ, ճիշտ է, այս ձայնագրությունը կտամ ձեզ, էլ չեմ խոսալու ընդհանրապես, բայց լավ կլինի, որ դու էլ լսես, որ հետո չասես, որ դու քո ականջները հավես չունեն ձայնագրությունը լսել, քանի որ դու խաղալ ես վիդեոյով նա հետևաբար լավ կլինի լսես։ Այսինքն մարդու ստամոքսը դա մի հատ ֆուտբոլի գնդակի չափ պես կամերա է, որը եթե դատարկա,
Ուրեմն մարդը սովազգում։ Մեր աուդիտորիան շատ ասավ, ոչինչ, թող լսի մաման։ Հա, այսինքն եթե ստամոքսը դատարկա, մարդը սովազգում։ Եթե ստամոքսը մեջը լիքը մի բան կա ուտելիք, ինչ որ, կապ չունի ինչ, օգտակար կամ ոչ օգտակար, այդ չեն դրա մասին չի խոսքը։ Ուրեմն մարդը սովի զգացում չունի, սով չի զգում։ Ու վերջ։ Բայց դա չի նշանակում, որ սովի զգացումը դա վատ է։ Կամ դա պետք է ամեն ինչ անես, որ սով չզգաս։ Կամ եթե դու այդ պահին չկերար, ուրեմն վերջ, պետք է գնաս կախվես։ Կյանքը վերջացավ, աշխարհը շուռ եկավ, մեռավ։ Հակարտավարները քաշ չի կերել ու չի կախվել։ Հա, ինչ եմ ուզում ասեմ, ստամոքսը դատարկա, մարդը սով ազգում։ Ստամոքսը լիքն է, մարդը սով չի զգում։ Հավես վատ արսավազգում։ Ոչ մի վատ բան չկա։ Ես մի անգամ 3 ժամ սոված էի մնացել։ Հետո մի քիչ վազեցի, վատացա։ Ճիշտ է, իհարկե։ Որովհետև դու սա քո կյանքում միշտ սնվել ես ինչ որ մի ձևով, ինչ որ մի ռեժիմով ես սնվել, հետևաբար դու ուզես չուզես սովորել ես արդեն այդ ոչ նորմալ սնվելու ձևին, ոչ նորմալ ապրելու ձևին, որ քո օրգանիզմը, որովհետև բացի ստամոքսից, ինչպես նաև ոնց ասած դու արդեն պետք է որ սովորած լինեիր, իսկ այս երիտասարդները միտք չունեն սովորեն, Բագրատ կփակես դու բացի ստամոքսից գոյություն ունի նաև լյարդ, մեղապարկ, լիքը երիկամ, սիրտ, թոք, լիքը ուրիշ մասեր, որոնք էնդոկրին ժելեզե են կոչվում հայերեն, չգիտեմ դա ոնց է կոչվում, այսինքն փայծաղ, ենթաստամոքսային գեղձ, Nadpočečniki հայերեն չգիտեմ ոնց է կոչվում գլխի մեջ բաներ կա, մասեր կա, գիպոֆիզ եւ այլն եւ էպիֆիզ, հազար մի բաներ կա, այսինքն դրանք բոլորը իրար հետ կապված են։ Այդ որ դու ասեցիր 3 ժամ չամկերի հետո վազել եմ վատ եմ զգացել, որովհետեւ քո օրգանիզմը արդեն սովորել է ինչ որ մի ռեժիմի, հետեւաբար դու արդեն երբ որ այդ ռեժիմը չես կատարում, չես Նիս լիդիր, չես հետևում այդ ռեժիմին, բարձասաղ մասերը սկսում են վատ աշխատել, սխալ աշխատել։ Բայց էլ եմ ասում, դա չի նշանակում, ստամոքսի դատարկությունը, դատարկ լինելը, դա չի նշանակում, որ դա վատ է։ Ոչ մի վատ բան չկա դրանում։ Ստամոքսը դատարկը։ Այդքան բան, դա միայն սովի զգացումը ցույց է տալիս, որ դու սոված ես, մարդը սոված է։ Այդքան բան, ոչ մի վատ բան դրանում չկա, էլ եմ ասում։ Նամանավանդ երիտասարդների համար, մեծերի համար, ովքեր արդեն մի միլիոնաթիվ հիվանդություն ունեն, դրանց ուրիշ է այդ պահը, իսկ երիտասարդների համար դա ոչ մի վտանգավոր բան չկա։ Եթե դուք նայեք փոքր երեխաները ոնց էին, նույնպես այս երեխաները, որ երեխային ժամերով ուտելու բան չտաս, նա կարող է ձենե չհանի։ Կհանի։ Չի հանի։ Բագրատ ջան, այդ ոչ մի բան չի։ Բագրատն էլ էր տենց։ Բայց դու էլ էր տես, Բագրատն էլ էր տես։ Լավ է, ես էի ձեզ այդ գործով զբաղված, ոչ թե։ Այն ինչ որ ես ձեզ պատմում եմ, չէ, մաման չի բացակայում, բարձրապես այն ինչ որ ես ձեզ ասում եմ, ես ասում եմ մենակ այն ինչ որի հետ կատարվել, ինչ որ ես տեսել եմ։ Բագրատ, անջատվի, արտավաստ, անջատվի, ես ինչի համար եմ եկել այստեղ խոսալու չեմ։ Այսինքն փոքր երեխան, ես ի նկատի չունեմ փոքր երեխային 2-3 ամսական, ոչ։ Ես ի նկատի ունեմ Բագրատ ու դաս ունես ու հաց կուտես, սոված չգնաս։ Բագրատը կուտի, ամեն ինչ կուտի, ինչ կուզի, սերասով ոչ Բագրատին չի։ Հաջող։ Բան։ 2-3 տարեկան երեխային եթե չհիշացնես, եթե ինքը խաղում է ինչ որ բանով զբաղված, եթե իրան չհիշացես արի հաց ուտելու, կյանքում չի գալու։ Որովհետև երեխան ինքը այդ ուտելուն, դա մեծերն են սովորել, որ ոյ ուտել, վայ սոված եմ վատ եմ, բայց երեխու մտքով նույնիսկ չի անցնում, որ սովի զգացումը դա վատ բան է։ Որովհետև դա բնության հասարակ զգացում է։ Հենակ ես այն կենթանին, հենա։ Արհատը տայսը։ Այն գազանը։ Այսինքն կենթանին երեխան ավելի շատ նման է կենթանուն բնությանը, որովհետև ինքը չի համարում սովի զգացումը որպես վատ բան։
ու ինքը եթե երեխուն զբաղացնես խաղաս հետ մի բանով զբաղվես հեքիաթ պատմես մուլտիկ նայի եւ այլն նա կյանքում չի ասելու վայ ես էլ չեմ ուզում մուլտիկ նայեմ չեմ ուզում խաղամ ուզում եմ հաց ուտեմ դա դες բան չկա դու պետք է անպայման մեծ նա երեխուն ասում արի ուտելու էդի 100% 1000 անգամ ստուգել եմ ու հա դա տենց է այսինքն երեխան բայց դա չի նշանակում որ երեխան սովի զգացում չունի նա ունի այդ սովի զգացումը ստոմոքսը դատական նա սոված է բայց ինքը իրան վատ չի զգում ինքը չի ասում ոնց որ դու նոր ասեցիր ես 3 ժամ չկերա եւ այսինքն մեծի նման երեխան չի ընդունում սովի զգացումը չի համարում վատ բան այ պետք է անպայման ամեն ինչ անեմ որ ուտեմ չէ սոված եմ այդքան բան ոչ մի վատ բան դեռ չկա ասա ինչ երես Քուրս 3 տարեկան է ինքն էլ մինչև չկանչեն չի գա վաղ տանում կանչում են էլի չի գալի լավա դու ես ասում չէ հա լավա դու ասեցի այսինքն ես երևի թե չէ ես շատ չէի իմանում թե դու ձեր տանը ինչա կատարում չէ այսինքն Բագրատ գնա նստի խնդրում եմ քո զբաղեցեք ձեր տեղը Բագրատ զբաղացրու քո տեղը ինչ եմ ուզում ասեմ որ երեխան զգում է այդ սովի զգացումը բայց ինքը չի մտածում որ դա վատ է հա սոված եմ այդ մենք ենք որ մեծերին ենք սովորացրել որ սովը պետք է անպայման ուտես ոնց կլինի սոված ես սոված եմ ջանդամ թե սոված չեմ օրինակ երեք մեզ 3 դասից բաց թողեցին որ գնանք տուն փող են քաղաքի որ աղջիկին բան առնենք մարտիրոսի համար հետո որ ինչ որ պետք է առանք գնացինք այնտեղ կնստեք գնացինք այն այգին սադա այգի մենք բարդ չենք մենք Հայաստանում չենք ապրում մենք հայեր չենք ապրում չէ աղաքի հարմարանն էս հետո որ գնացինք այդտեղ մեկն էր ժամը 1:30 էր եւ Բագրատերի քա չխ բոլորը անջի բոլորը չտեղեք ասեցին եկեք մի հատ բան առնենք ուտենք բուբլիկ առան այնտեղ այո բնական սոկ էր գազային սոկ էր արհեստական բնական սոկ էր հյութեր հետո ես օգտվեցի մի փոքր բուբլիկից ու մի փոքր այդ սոկից հետո եկատուն մաման ասում է ինչ կուտես ասում ոչ մի բան դա ինչ կուտես ասում ոչ մի բան էլի գնացել է այդ թղթերը դա էսական եկատուն 8:30 էր սոված է բայց մաման ասում է սոված եմ բայց չեմ ուզում ուտեմ իգրասվա Ոյ մեղքես այո մեղքես բայ իհարկե պապան փչացրեց խեղճ տրային հասկանալի է ես էլի գնա սոված դեծված բան դե արտավաց չէ եթե ես քեզ եմ դա բացատրել նույնն էլ հիմա կասեմ որ երբ որ ես խոսում եմ ասում եմ որ մարդը սոված է դա ոչ մի վատ բան չկա դրանում դա չի նշանակում որ սոված ես ուրեմն պետք է ընդհանրապես չուտես ու ասես որ բանի տեղ չդնես ասես վայ սոված եմ ջանդամ թե սոված եմ չէ տենց չի ինչպես ես քեզ ասել էի դու պետք է որ դա ավելի շատ հիշես որ երեկոյան ժամը 7-6:30 7-ից 7:30 պետք է ուտել ոչ թե ծանր բան ուտել այլ պետք է ուտել որովհետև ստամոքսը արտադրում է ստամոքսա հյութ մարսողականության հյութ է արտադրում պիշիվարительные соки եւ այդ ժամանակ չուտել չի կարելի այդ որ դու ասում ես ես գնացել եկել եմ չեմ կերել երեկոյան դա էլ ճիշտ չի որովհետեւ դու պետք է ժամը 7-ին 7:30 անպայման կերած լինեի 8:40 հա այդ արդեն ուշ է բարձա բայց դու էլ պետք է փորձես դուք պետք է փորձեք ձեր գրաֆիկը այնպես օրակարգը այնպես կազմակերպեք որպեսզի միշտ 6:30-ից մինչև 7:30 ուտեք որպեսզի ձեր ստամոքսա հյութը արտադրելով վնաս չտա որովհետև ստամոքսա հյութը եթե սակոն անցել է թող մի ձերտու թող դրանից գնում ձեռնի տուր ժամանակն է ուզում պետք չի ժամանակ նայելու դու ուր ես շտապում որ ես եմ շտապում բավական շտապում սակո դու ես նշանալու ես մեկը երկար չեմ խոսալու մի մտածեք սա Բագրատ մի 10 րոպե կարաք դուք հանգիստ նստեք սպասեք միջև խոսամ բրցնեմ всё դու անգլերեն ունես չէ գնալու ժամը քանիսն է որ հա 12:40 մեկին պետք է գնաս բա ուր է ժամը
11:45 է, հանգիստ եղեք։ Ահա, մի ժամ կարամ խոսամ։ Մի ժամ խոսալու բան չունեմ, չէ՞ մի մտածում։ Ես խոսալու բան շատ ունեմ, պարզապես պետք չէ ձեզ այդքան միանգամից լցնել ձեր գլուխը, դա հիմա դրա մասին չի խոսքը, հիմա նախնական մի երկու խոսքով խոսամ, որ մեր այն ինչ որ հիմա կասեմ, ճիշտ է մասնագետ բժիշկը որ լսի կասի ես ինչ հիմարություններ է, բայց դրա համար մասնագետ բժիշկի համար չի այս խոսակցությունը, հասարակ մարդկանց համար է, որովհետև նույն ձև հասարակ մարդ ես եմ, ինչպես նաև դուք դպրոցներում, ինստիտուտներում, մանկապարտեզներում, ընտանիքներում, հեռուստացույցում, ինտերնետում, չգիտես խի, այն ինչ որ հիմա կասեմ, դա չեն ասում։ Չեմ մանում ինչի չեն ասում, արտավազդին ասել եմ դրա մասին, չեմ կարող հասկանամ ինչի չեն ասում, ինչ պատճառներով չեն ասում, դա իրանց գործն է, ինչ մտքերով ունեն որ չեն ասում, չեն պատմում, դա իրանց գործն է։ Հիմա ինչ ասեմ, այն ինչ որ ասում եմ 30 տարի օգտագործվում է, կիրառվում է, ոչ միայն ես եմ արել, խնդրում եմ ձայնագրությունա գնում մի տխկացրու, բխկացրու ձայներ բանում մի արա։ Փորձը 30 տարվա փորձ ունի, առնվազն իմ գլխից հորինած չի, հիմնականում սա կարդացած է գրքերից ու իդեպ բժշկական գրքերից, դպրոցական կենսաբանական գրքերից, ինստիտուտի բժշկական գրքերից, այսինքն ոչ մի բան ինքս չեմ հորինել, որովհետև չի կարող հորինեի, որովհետև ես ինքս չեմ սովորել դա, ինձ ոչ մեկ դա չի սովորացել, ինքս էլ օդից չի կարող դա վերցնել, անպայման մի տես պետք է կարդայի, չէ՞ որ իմանայի այդ տեղեկությունները, ես ինստիտուտում չեմ սովորել բժշկական դրա համար ուզեի պետք է ինչ որ մի գիրք կարդայի, այդտեղից հասկացամ։ Բագրաջան սովորել եմ պոլիտեխնիկական ինստիտուտը ինժեներներ է պատրաստում, այսինքն տարբեր գործիքների մասնագետներ, ասենք հեռախոս սարքող, մեքենա սարքող, ինչ որ հաստոցներ, շարժիչներ, եւ այլն, այսինքն ինժեները, engine անգլերեն ինչ է նշանակում, մոտոր, engine անգլերեն, engineer նշանակում է մոտորի մասնագետ, ու մոտոր շարժիչի, այսինքն տեխնիկական մարդ, մարդ, որը տեխնիկական բաներ կարա վերանորոգի, սարքի եւ այլն, մասնավորապես ես սովորել եմ համակարգիչները։ Դրա համար շատ թեքիչ համակարգիչները գիտեմ, շատ թեքիչ։ Չեմ, էլի որպես իսկական մասնագետ համակարգիչի ես չեմ կարող ասեմ, որ ես մասնագետ եմ, որովհետեւ ես չեմ աշխատել ոչ մի օր այդ ուղղությամբ, բայց որ այդ 5 տարին սովորել եմ, լավ եմ սովորել, փառքաստու միջև հիմա օգտագործում եմ։ Ինչ եմ ուզում ասեմ, որ այդ բժշկական բաները, որ ես հիմա կասեմ, մարդուն վերաբերվող, ես ինքս չեմ հորինել։ Կարդացել եմ նույն բժիշկների գրված գրքերում, որովհետև չի կարող դա ինքս չի կարող օդից վերցնել, կարդացել եմ բժշկական գրքերում, բայց բժիշկները չգիտես խի իրանք գրածը չեն անում, իրանք գրել են, իրանք այդ ամեն ինչը գիտեն, բայց համ իրանք, համ չեն կատարում դա, համ մնացած մարդկանց էլ դա չեն սովորացնում, ուղիղ ու լրիվ հակառակ բաներ են սովորացնում, խի չգիտեմ։ Որ փոքր էի, փոքր ասելով 2-3 տարի առաջ, որ գնացել ենք բժշկի մոտ, բժիշկը ասում է ջետապտի։ 2-3 տարեկան երեխա։ Չէ, 12, ասում է պետք է ջետապ այս որ ունի հարես։ Ասում է պետք է ոչ մակարոն ուտես, ոչ կարտոշկա ուտես։ Հետո իսկ ինչ պետք է ուտես։ Ասում է հաց էլ չպետք է ուտես, ինչ ասավ։ Եվ առավոտ մի բաժակ չայ։ Այո, սկսվեց բժշկի ճիշտ խորհուրդները։ Կեսօրին գնացինք առաջ։ Առանց յուղ, առանց աղ։ Ինչ։ Սուպ պրոստը։ Ճիշտ է։ Մենակ բրենձով ասավ։ Օ, գերազանց։ Իրիկունն էլ ոչ մի բան։ Հոյա, ո՞ւմ գերազանց խորհուրդներ ես, տենում ես։ Ինչ հոյակա բժիշկներ ունենք, որտե՞ս ստեղ Ստեփանավանում։ Բայց չպայեցի։ Ստեփանավանում ճիշտ էլ արեցի, որ պահե իրա կարող է վիճակը լրիվ ուրիշ։ Լավ, ուրեմն մի սենց բան էլ նախքան այդ ամեն ինչը խոսալ, հա, իմ իջայլոց, էդ էլ ասեմ, այդ կենսաբանության գրքերը հայերեն, ռուսերեն տարբերակով եւ էլեկտրոնային տարբերակով կարող եմ տրամադրել հայերեն ու ռուսերեն
բուսաբանության գրքերը ստեղծած է պարզայես երիտասարդները իրար գլխի են խփում այդ գրքերով ոչ թե կարդում են եթե ուզենաք կարդակ ես առաջարկել էի այս երիտասարդներին որ իրանք սկսեն կարդալ որպեսզի ես էլ իրանց կամաց բացատրեմ ամեն ինչը որովհետև դա կապ չունի էլի մարդու առողջության մասին որ խոսում ենք միշտ չպետք է կտրված բնությունից խոսանք սկզբից պետք է իմանանք բնությունն ինչ է սկզբից պետք է իմանանք բույսը ոնց է աճում զարգանում սկզբից պետք է իմանանք կենդանիները ոնց են ապրում զարգանում հետո նոր դրանից հետո մարդը ոնց է ապրում զարգանում այսինքն մարդուն չի կարելի փոկել բնության մեջից ու ասել գիտես ինչ դու մարդ ենք բնությունը իր ձևով թող ապրի մենք մեր ձևով չէ այդպես չի մենք բնության մի մասն ենք մենք ուզենք չուզենք պետք է բնության օրենքները պահպանենք կատարենք եթե կատարեցինք ուրեմն մենք առողջ կլինենք եթե չկատարեցինք կիսապռատ ապրելու ենք կիսահիվանդ վիճակով որ քաղցր բան չուտենք գլյուկոզան կպակասի չէ ոչ չէ ոչ բանից կարա գլյուկոզան պակասի ոչ մի բանից հիվանդությունից ինչ որ գլյուկոզա թե ուրիշ բան է շաքար գլյուկոզա ֆրուկտոզա լակտոզա դրանք սա օզա այն ինչ որ վերջանում է հական վերջավորություն ունի ֆրուկտոզա այդ օզա նշանակում է շաքար լավ քեշես կասես ինչ եմ ուզում ասեմ գլյուկոզան հա չէ ոնց որ բայց գլյուկոզա է հա բան որ պետք է քաղցր ուտես անդադ որ բարձր ով ասում համ բարբի դասատուն համ բժիշկները ճիշտ է գիտես խե են ասում որպեսզի հետագայում դառնաս շաքարատով հիվանդ դիաբետ կոչվող հիվանդություն ստանաս շաքար հիվանդ շաքար հա շաքար ունեմ հիվանդություն ունեմ հա այդ հիվանդությունը այդ որ ասում են որ բարձր լինի հենց դրա համար են ասում ես չգիտեմ խի էլի եմ ասում հա շաքար ունեմ ասում դե շաքար ունեմ հա այդ շաքար ունենալ կարելի է ստանալ այդ հիվանդությունը այսինքն դիաբետ կոչվող հիվանդությունը կարելի է ստանալ ընդհանրապես քաղցր չուտելով ընդհանրապես կարելի է քաղցր չուտել բայց հիվանդ լինել շաքարով հա լավ, այդ հիմա որ սկսեմ շաքարի դիաբետի առաջացումնալը, այդ ես գիտեք ոնց է, եթե դուք նորմալ ամեն ինչը կարդաք, սովորեք, ես այս ամեն ինչը ձեզ կբացատրեմ, ամեն ինչ, ու նենց բաներ կիմանաք, որ ոնց ասած բժիշկի ասացի հետ ընդհանրապես չի բռնում։ Լավ, ինչ որ է, հիմա եկեք ամեն դեպքում մի հատ նախնական բաներից խոսանք։ Չէ, այդ չենք խոսում, ոնց չենք, այդ չենք խոսում, արտավաս մի հատ դզվի։ Կապիկությունը դզվեք։ Լավ է ձայնագրու։ Մի անգամ մի քանի ամիս առաջ Ռուսաստանի ռադիոյով Վեստի FM ռադիոկայանով, որը ես լսում եմ ուզած քանի որ մեքենայով եմ ամբողջ օրը, մի հատ հայ Մուշեղ Մամիկոնյան անունով Կիրակի օրերը ունի 1 ժամվա հաղորդում, կոչվում է Ատ Մամիկանյանը, Ատ Միկայանը, Դո Մամիկանյանը, Վիդուշի Մուշեղ Մամիկոնյան, խոսում է խայտարակ ձևի ռուսերեն, ընենց ակցենտով, ընենց զորով, սխալներով, անգրագետ, որ ապշելու բանա մարդ գնա Հայաստանից հասնի այնտեղ ու խոսա խայտարակ ձևի անգրագետ ռուսերեն, ես չեմ հասկանում ուղղի այդպես։ Սա սխալ է խոսում։ Մի հատ բառ ճիշտ չի, սա վարչավորությունները սա սխալ է։ Ինչ եմ ուզում ասեմ, բայց իր հաղորդումը նվիրված է ճիշտ սնվելու։ Բայց ճիշտ բան է ասում։ Սա սխալ է, մի հատ ճիշտ բան չկա մեջ ասած, բայց այդ հաղորդումը նվիրված է ճիշտ սնվելուն։ Մի անգամ մի մարդ հրավիրեցին, մի մասնագետ, չեմ հիշում իր անունը դժբախտաբար հայ չէր, որը ասաց մի շատ լավ բան, ես պարզապես չձայնագրեցի կարծեմ, թե ձայնագրեցի չգիտեմ որտեղ ակցած, չեմ էլ կարող արդեն հիմա գտնեմ, բայց այդ մարդը պատմեց մի 15 րոպե խոսում էր, բայց իր խոսալուց 2 րոպեներ շատ կարևոր, որը ինձ շատ դուր եկավ, որ էլի պատմում էր իբր թե մենք պետք է իրանք ամենահետաքրքիրը գիտեք որն է այդ բժիշկները դիետոլոգները եւ այլն դիետոլոգա կոչվում է միջայլոց մարդը որը որ սովորացնում է ճիշտ սնվել ճիշտ ապրել դա կոչվում է դիետոլոգ դիետա բառից է դիետա բառը հունական բառ է նշանակում է образ жизни
Образ жизни. Հայերեն թարգմանեք, խնդրում եմ ինքներդ։ Կյանքի իմաստ։ Իմաստ չէ։ Не смысл жизни, а образ жизни. Ապրելու ձև։ Ոնց է ապրում։ Այսինքն դիետա բառը իրականում չի նշանակում է որ վայ ես դիետա եմ անում 10 օր հաց չեմ ուտում, օրինակ։ Չէ, այդ բառը ուղիղ հակառակն է նշանակում։ Այդ բառը նշանակում է դու մարդ ամբողջ կյանքում տենց պետք է ապրի։ Բայց չգիտես խի մեր բառերով, քանի որ մենք հույներ չենք, մեր բառերով դառել է դիետա բառը կարճ ժամանակ, այսինքն չգիտես խի 10 օր, 15 օր, բայց իրականում չէ, obraz жизни նշանակում է տենց պետք է ապրես։ Դու չպետք է ապրես ուրիշ ձևով, դու պետք է ապրես սենց։ Այդ obraz жизни-ն դա է նշանակում, դիետան դա է նշանակում։ Դրա համար, բայց մեր մոտ դե մասախ փոխված է, դիետոլոգը դա այն մարդն է, որը ցույց է բացատրում է, սովորացնում է մեզ հասարակ մարդկանց ճիշտ սնվել, որպեսզի առողջ ճիշտ ապրել, չէ՞։ Հիմա այդ մարդը մի երկու այ լավ ասել, ճիշտ է, ճակերտներով, ճիշտ է։ Գնացինք առաջ։ Այսինքն այդ մարդը պատմեց մի սենց բան, որը ես շատ ինձ դուր եկավ եւ ես հիմա արտավազ դինել եմ մի քանի ամիս առաջ դա ասել, հիմա ձեզ եմ ասում, հիմա էլ ձայնագրում եմ, էլ որ չխոսամ, արդեն լեզուս փոկվում ավրից։ Ինքը ինչ ասեց, որ մենք իրանք սաղ դա ճիշտ են ասում, բայց իրանք խորհուրդները լրիվ թարզ բաներ է նշանակում։ Ինքը ոնց բացատրեց, որ մարդը ոնց պետք է ապրի, ասաց մարդը ասում է դե պետք է ապրի ոնց բնությունում։ Ախր մարդը ասում է բնությունում ապրել է 1.5 միլիոն տարի։ Ճիշտ է Բագրատ ջան, որտեվ այն ոսկորները, որ գտնում են քարանձավներում, պիշերաներում եւ այլն, մարդու ոսկորները, ու այն կենթանիների ոսկորներն են գտնում, որոնք այն ժամանակ ապրում էին, գտնում են, որ գտել են, տեսել են, որ մարդը իրոք մինիմում 1.5 միլիոն տարի է, որ կա, որպես մարդ, որպես կենթանու տեսակ, որպես վիդ, ռուսերեն վիդ, հայերեն ոնց է տեսակ։ Այսինքն մարդը բնությունում ապրում է արդեն ինչքան է իրականում ապրում, չգիտենք ոչ մեկս, որովհետև չի պահպանվել այդ տեղեկությունները, բայց այն ոսկորները, որ կարողանում են հիմա գտնում են 1.5 միլիոն տարի մոտ, որպես դա արդեն կարան ասեն, որ հա, սա մարդու ոսկոր է, որովհետև միջև այդ կապիկների ոսկորներ էին, իսկ հիմա արդեն այդ ոսկորները, որ գտել են, արդեն մի քիչ մարդանման կենթանու ոսկորներ է, մեր ոսկորներին նման է։ Դրա համար ասում է այդ մարդը, այդ դիետոլոգը ասում է, մարդը պետք է սնվի եւ ապրի, ոնց որ ինքը բնությունում էր ապրում։ Որովհետեւ եթե մենք ապրել ենք, մարդը ապրել է 1-ից 1.5 միլիոն տարի բնությունում, բնության օրենքներով, անտառում, ուրեմն իր օրգանիզմը աշխատում է տենց։ Ուրեմն մենք պետք է ապրենք նման ձևի։ Այս վերջի ցիվիլիզացիայի նվաճումների հետևանքով մարդը ապրում է 150 տարի։ Ոնց է հնարավոր չի Բագրատ ջան։ Հոսանքը հորինած է 100 տարի առաջ, այո, 110 տարի առաջ, 120 տարի առաջ։ Ես չգիտեմ, այս մեխանիզմները, գործիքները, ավտոները հորինած է 110-120 տարի առաջ։ Այսինքն պահածոները առաջի սկսել են արտադրել 1850, չգիտեմ որ թվից։ Չէ, դաշնամուրը 700 տարի կա 1000 տարի։ Ինչ եմ ուզում ասել, մենք սնվելու մասին ենք խոսում, Բագրատ ջան, մենք չենք խոսում ուրիշ բաների մասին։ Տղա ջան, մեկ էլ մի հատ էլ ասա շորը երբ են սկսել կարել եւ այլն։ Դրա մասին չի խոսքը։ Խոսքը սնվելու մասին է, որ մարդու մեջ շատ ուժեղ փոփոխությունները սննդում սկսվեց մոտ 150 տարի առաջ, երբ որ սկսեցին պահածոներ արտադրել, երբ որ սկսեցին երշիկեղեն արտադրել, երբ որ սկսեցին դա ուրիշ հարց է, սպասի, երբ որ սկսեցին այս պիչենյա, վաֆլի, թխվածք, խմորեղեն, այդ ամեն ինչը սկսեցին երբ արտադրել, երբ որ գազի օջախ հորինեցին, երբ որ էլեկտրական վառարան հորինեցին, հասկանում եք, այսինքն այդ սխալները մարդու սնունդում սխալ սնվելը սկսվեց մոտավոր 150 տարի առաջ, բայց մարդը սնվել է, ապրել է բնությունում, բնության օրենքներով սնվել ու ապրել է 1.5 միլիոն տարի, դե որտեղ 1.5 միլիոն տարին, որտեղ 150 տարին, այսինքն մեր բոլորիս օրգանիզմները աշխատում է
չնայած նրան, որ մենք հիմա իբր թե զարգացած ցիվիլիզովանի մարդ ենք եւ ապրում ենք տներում, բնակարաններում, ոչ թե անտառում, քարանձավում, բայց մեկը մեր օրգանիզմը աշխատում է ոնց որ առաջ։ Իբր թե իրան թվում է, որ ինքը ապրում է եւ աշխատում է, որ մարդը ապրում է քարանձավում, անտառում։ Մեր սնունդը պետք է սննդակարգը պետք է լինի բնության ձևով, բնական, որպեսզի մենք լինենք առողջ։ Այդ մարդը այդքան բան ասեց եւ ինձ շատ դուր եկավ, շատ ճիշտ բան է։ Հետո ճիշտ ապուշություններ սկսեց դուրս տալ ճիշտ սնվելու մասին, բայց մոտեցումը ինքը շատ ճիշտ ասեց, որովհետեւ իրոք մարդը ապրել է 1.5 միլիոն տարի բնությունում, սնվել է բնության, ոնց որ բնությունում են ապրում կենդանիները, եւ իր օրգանիզմը արդեն սկսել է աշխատել, սովորել է աշխատել ինչ որ մի ձևով։ Եվ այն պատճառը, այն փաստը, որ մենք հիմա ապրում ենք բնակարաններում, առանձնատներում, գազօջախ ունենք, սառնարան ունենք, կարանք միս առնենք առավոտյան շուտ հելնենք ուտենք եւ այլն, դա տենց չի։ Ինչու տենց չի։ Բացատրեմ հասարակ այն մարդու բացատրած, որ 1.5 միլիոն տարի ապրել ենք անտառում, հիմա նույնը ես մի քիչ ձեզ պարզաբանեմ Բագրատ, կանգնի այնտեղ։ Երեխեք, էլ եմ ասում, ես 100 անգամ չեմ խոսալու, եկեք խոսամ, բրծնեմ, այս ձայնագրություններն էլ կտամ, արդեն կուզեք կնայեք, կուզեք չեք նայի, այդ արդեն ձեր գործն է։ Ավելի ճիշտ ձեր գործը չի։ Դուք լավ իմացեք, որ դուք դժբախտաբար հեքիաթներ, գրքեր չեք կարդում, դժբախտաբար։ Մոդա չի հիմա, պալոշ չի, հիմա չի կարելի գիրք կարդալ, բայց եթե դուք հեքիաթներ կարդայիք եւ մանկական մեր ժամանակվա կինոներ նայեիք, այն ժամանակ, երբ որ թագավորը ուզում էր ինչ-որ մի բան ասեր, ինքը ասում էր մարդ էր ուղարկում փողոցով եւ այդ մարդը այդ քաղաքի փողոցով, գյուղի բնակավայրի փողոցով մաներ գալի, այդ մարդու անունը Գլաշատայ, ռուսերեն, ագլասից, գոլոս բառից է, Գլաշատայ էր կոչվում, հայերեն չեմ իմանում, կլինի հայերեն անպայման, չի կարա չլինի, այդ բառը, այսինքն այդ մարդը մաներ գալի փողոցներով եւ թագավորի կարգադրություններ, օրենքներ բոլորին ասում, դե այն ժամանակ ռադիո չկար, բան չկար, մարդիկ անգրագետ էին, գրել կարդալ նորմալ չգիտեին, դրա համար խոսալով էին տարածում, խոսալով, այդ մարդը պետք է ասեր, որ ուրիշները լսեին, ու ինքը սենց մաներ գալի այդ կինոներում մեր ժամանակվա այդ թագավորը մաներ, այդ Գլաշատայը փողոցով անցնում էր ու գոռում էր. Слушайте, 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 и не говорите, что не слышали, որովհետև ինքը թագավորը խելոք մարդ լինելով, որովհետև անգրագետ մարդ չէր կարա թագավոր լիներ, խելացի, ուժեղ մարդիկ էին թագավորներ, եթե մեկը ասի, որ թագավորները դեբիլներ էին, հետո ասողն է դեբիլ, թագավորները ամենախելացի ու գրագետ կրթված մարդիկ էին, այսինքն թագավորը հասկանում էր, որ ինքը եթե ինչ որ ուզում ասի կասի, բայց հետո եթե մեկը մի խախտում անի, ինչ որ հիմնականում դա վերաբերվում էր ավազակության պահով էլի վատ բաներ անելով այդ օրենքները, դրա համար թագավորն ասում էր «Не говорите, что не слышали», յանում հեսա այս օրենքն եմ ասում, հետո չասեք, որ չեք լսել, որովհետև հետո եթե այդ ավազակին բռնեին, այդ ավազակը կասեր «Բա ես չէի իմանում այդ օրենքի մասին», դրա յանում ինձ բան չանեք էլի, ես չգիտեի, որ չի կարելի մարդ սպանել, օրինակ, դրա համար թագավորն ասում էր Слушайте и не говорите, что не слышали. Հիմա ձերն է, երեխեք ջան, հիմա ես ձեր ասում եմ, դուք կրակն եք ընկնում, որովհետև դուք հետո չեք կարողանալու ասեք, որ ես դա դες չեմ ասել։ Ու դուք չեիք իմանում դրա մասին։ Այս ձայնագրությունն էլ փաստ, հա? Չէ, բագր։ Լավ, ինչ որ է։ Հիմա, այսինքն այդ անտառում ապրելու, քարանձավներում ապրելու հետևությունը։ Մարդ ոնց էր ապրում այն ժամանակ։ Ենթադրեք դուք ապրում եք անտառում, քարանձավում։ Դուք այդտեղ եք ապրում, դուք եք ապրում այդտեղ։ Ուրիշը չի ապրում։ Սառնարան չկա, հեռախոս չկա, YouTube չկա, Minecraft չկա, զարմարա ջանդամա գյուր չկա, հազար մի տեսակի ապուշություն։ Դուք անտառում եք, քարանձավում եք ապրում։
լույսը բացվում է կամաց, լույսը բացվում է, արևը դուրս է գալիս։ Ինչ եք անում։ Հեսա 5 րոպե 10 րոպե խոսալու բան։ Ինչ եք, արտավազդ դու արդեն դա գիտես, դու մի խոսա։ Հա? Մի քիչ քարանձավ։ Դու քարանձավում ես ապրում։ Անտառում ես ապրում, անտառում մի հատ քարանձավ ես սարքել։ Լույսը բացվում է։ Ինչ եք անում։ Ձեր քայլերը։ Զենք ես կվերցնեմ։ Զենք չկա, դու ապրում ես 1.5 միլիոն տարի առաջ։ Քար չկա, քար, փայտ, էդի կա, հասկացաք, զենք չկա։ Ու կգնամ հա, մսոտ կենթանի։ Մսոտ։ Ուտեմ այդ գնամ ջուկը։ Так, սպասեք։ Սխալը հետևյալն է։ Լույսը որ բացվում է, մարդ որ վեր է կենում, առաջինը ինչ է ուզում սովորաբար անի։ Ես զուգարան գնա։ Շատ լավ։ Մյուսը։ Բայց ես չեմ ուզում առանց ջուկը։ Բայց դու Հետո ուտել ուզում։ ճիշտ չէ, ինքը ուտել ուզում է, որովհետև ինչպես ասեցինք, ստամոքսը դատարկ է։ Ուտելու նա ուզում է։ Սառնարան չունի, ուտելիք պաղակ չունի, ոչ մի չունի։ Վերակացե, ինչ է անում։ Գնում է Որսի։ Ուզում է սկսի գնալ որսի, չէ։ Ուզում է փորձի գնալ որսի, չէ։ Բայց նախքան որսի գնալու մարդը սովորաբար ցանկացած կենթանին ինչ է անում։ Անտառում, թե գոմում կանգնած, թե քոճագարները։ Ջուր են խմում։ Որովհետև առաջի բանը, որ սովորաբար մարդիկ խոհանապատում չէին ապրում, անտառում միշտ ապրում էին այնտեղ, որտեղ ջուր կա, չէ։ Մարդիկ ապրում էին միշտ այնտեղ, որտեղ աղբյուր կա, գետ կա, լիճ կա։ Այսինքն առաջի բանը մարդը որ վեր էր կենում առավոտյան, ջուր էր խմում, որովհետև ուրիշ բան չկա ուտելու։ Գնում էր ծառից Հետո մտածում է, ինչ անի։ Այ կամաց ճիշտ է, այ կամաց Բագրատի ուղերը կամաց ճիշտ է սկսում աշխատել։ Ճիշտ է, հետո ինչ անում, ապրում է անտառում քարանձավի կողքը։ Քարանձավում անտառում։ Ջուրը խմեց, հետո փորը քորեց, գլուխն էլ քորեց, ասեց, ինչ անեմ, մի կտոր բան ուտեմ, որտեղից ինչ անեմ։ Այդ ջուրը բայց կեղտոտ չի ուխում։ Այն ժամանակ կեղտոտ չէր, 1.5 միլիոն տարի առաջ չէ։ Բոլոր ջուրը, բոլոր ջրերը, որը կային այն ժամանակ, գետ, լիճ, առու, սաղ մաքուր ջրեր էր, բոլորը խմելու էր։ Այն ժամանակ խմելու էր։ Հիմա չէ, այն ժամանակ չէ, նապաստակ չկա, նապաստակը փախած վիճակում է, ինչ նապաստակ։ Ջուր խմեց, հետո սոված է, կամաց սկսում է սովածանալ, ինչ է անում։ Ահա, եթե կապիկանոցում է ապրում, իհարկե, այդ ժամանակ բանան է ուտում, հա, եթե ապրում է տաք երկրներում։ Հետո ցեծը կգնա կոկորտի լոսի։ Մենք կհամարենք ճիշտ է, ահա, դա։ Հիմա մենք սկզբից չէ, ձվածեղ չի կարող ան, ինքը անտառում ապրում, ինքը գաղափար չունի ձվածեղն ինչ է, հա։ Ինքը տեղյակ չի, հա, ինքը չէ։ Մենք ենթադրենք, որ ինքը ապրում է, մենք ապրում ենք քարանձավում, որը բանում չի, Աֆրիկայում չի, անապատում չի, ստեղ է, մեր զոնայում է, այսինքն այս մեր տարածաշրջանում է ապրում, ու ապրում է մեր Եվ Բագրատը մի ճիշտ բան ասեց, ծառից միրգ է պոկում ուտում, որովհետև ծառը աճում է իր կողքը, մենք այդ մարդը ապրում է անտառում, որտեղ ծառ կա, դուք չգիտեմ գիտեք թե չէ, բայց առաջներում մարդիկ ծառի տերևներ էին ուտում, շատ։ Տերև ասում եմ, տերև։ Որ կծու էր։ Նայած ծառ, նայած ուր ես գնում։ Նայած ծառ, նայած տերև, այսինքն այդ ամենի այդ գիտելիքները դժբախտաբար կիսով շատը մեծամասնությունը մոռացվել է, բայց մարդիկ առաջ բոլոր բույսերը գիտեին, որ բույսը ինչ համ ունի, ու որը ուտելու է, որը ուտելու չի, որը թույնավոր է, որը թույնավոր չի։ Դրա համար մարդը երբ որ ջուր խմում պրծնում էր, հետո ասում էր, դե լավ մի բան ուտեմ էլի գոնե։ Ինչ էր ուտում։ Կամ ծառից մի բան էր գտնում, միրգ էր քաղում ուտում, կամ բանջարեղենա նման մի բան, կամ ինչ որ ձեռիտ, կամ տերև, կամ խոտ, այն որ եղինջ ա լինում ուտում ենք եւ այլն, չէ, փիփեր, եղինջ, այսինքն այդ բույսերից առաջինը դա էր աճում իր ոտի տակ, այդ էլ ուտում էր։
Եղինջը հում սավվերանը կծում Չէ, դրա համար դա ձեռով տրորում ես, մատներով, ինքը, չէ, ձեռով սենց տրորում ես, ինքը բանալ, այդ կծային, այդ կծող տերևիկները, մասիկները ջարդվում են, վնասվում են ու վերջ։ Հիմա առավոտ, այսինքն մարդը առավոտյան ուտում էր միրգ, որովհետև առաջի ամենա, կամ ելակ, այսինքն մրգային բան, թեթև բան, գերավ, պրծավ, մի քիչ էլ պարկես արևին, մի քիչ տակացավ։ Երեք առավոտները Շատ հաց երշիկի ուտում Գերազ հոյա կապե ապրես Հես այս հաց երշիկի դե կվերադառնա Բայց ես երկու ամիս չեմ ուտում Փառք ես Տեր Աստված Կամաց սկսումը լավ Հիմա ցերեկ ա եկել Այս մարդու սովը կամաց ուժեղանում ա Որովհետև դե լավ մի քիչ քյալամ գազար բան կերավ խնձոր ելակ կերավ խոտ կերավ եղինջ կերավ Այդ սովը անցավ Հիմա էլի սովա սկսվում, որովհետև սովում ես կամաց դատարկում է, լսում եմ։ Այն բաներն ավերսում ձվերը։ Так, Բագրատ, մենք խոսացինք նախ, որ մենք չենք ապրում այնտեղ, որտեղ կոկորդիլոս կա։ Մենք ապրում ենք ստեղ։ Հայաստանի առաջվա պատմական Հայաստանի տարածքում ենք ապրում։ Իբր թե, իբր Ստեղ ենք ապրում, որտեղ սարեր կա, քարանձավ կա, անտառ կա, ստեղ ենք մենք ապրում։ Ենթադրենք, կոկորդիլոս չունենք, ստրաուս չունենք, բանան չունենք, ջայլամ չունենք, ոչ ման չունենք։ Ունենք ստեղի կենդանիներ, ստեղի բույսեր։ Մի քիչ էլ ջուր խմենք, իհարկե, բայց արավեց։ Լճից ձուկ կբռնեմ։ Ահա, հիմա որոշումը, հիմա մարդը ինչ անում, որոշում է գնա որսի, ոնց որ դու սակո ասեցիր զենքերը հավաքում եմ, գնում եմ որսի։ Այսինքն քարերը հավաքում, ճղները հավաքում, որը իբր թե իր մոտ դա որպես որսի նախատեսված բաներ է, Բագրատ մի քիչ հետև կա, Արտավազ մի քիչ հետևը կանգ, այն կողմ կանգ Շամփուր չէ, տղա ջան, այս վաղ շամփուր գոյություն չուներ։ Էլի եմ ասում, այս վաղ քարեր, փայտեր։ Քար, փայտ, ուրիշ բան չկա։ Ոսկոր, կենթանու, մամոնտի ոսկորներ եւ այլն։ Լավ, հիմա այս մարդը որոշում է գնա որսի։ Ինչ անում։ Որսը որտեղ է։ Անտառում։ Ավելի լավ է լճում։ Լճում կամ անտառում։ Բարձրավոր մարդը չի ապրում, այդ որ ես ասում եմ մարդը ապրում է անտառում, քարանձավում, ինքը հենց անտառում ոչ մի անգամ չի ապրելու, որովհետև իրան կխժռեն վայրի կենդանիները, գայլերը, արջերը, վագրները, առյուծները։ Այսինքն մարդը չի ապրել ոչ մի անգամ հենց բուն անտառի մեջ, որովհետև եթե ապրեր այնտեղ, իրան անպայման կխժռեին այդ կենդան գազանները։ Դրա համար մարդը միշտ ապրել է կողքը, անտառի մոտ, կողքին։ Հենց անտառում չի ապրել, այդ քարանձավում միշտ եղել է անտառի կողքը, ոչ թե հենց անտառի մեջ, ընդդեմ մեջտեղներում, չէ։ Ընդեղ առյուծներն էին ապրում, ընդեղ արջերն էին ապրում, գայլերն էին ապրում, մարդը ընդեղ չէր կարող ապրել։ Հետևաբար մարդը պետք է իր զենքերը հավաքում է քարերը, որ գնա անտառ մի բան բռնի, երշիկը բռնի։ Այս Սակոյի ասած երշիկը, Սակո ջան, այն երշիկը, որ դու առավոտ կերար, դա հələ վազում է 4 ոտ ունի այդ երշիկը եւ վազվզում է անտառում։ Դու չես կարա դրան առավոտյան ուտես։ Հասկանում ես, Սակո ջան։ Այսինքն հենց այդ զարգացումը ցիվիլիզացիան մեզ բերել է նրան, որ առավոտ սառնանը բացում ենք, այնտեղ երշիկ կա արդեն։ Երբ որ այդ երշիկը իրականում 4 ոտով վազվզում է դեռ անտառում։ Չէ, կենթանի է, վազվզում է այնտեղ, որովհետև դու դեռ չես բռնել Բագրատ ջան իրան։ Դու դեռ նոր ես գնում որսի։ Դու սառնարան չունես, տղա, 1.5 միլիոն տարի առաջ դու սառնարան չունեիր, որ այդ եղնիկին բերեիր կողեիր սառնարանի մեջ։ Այդ բոլոր կենթանիները, երշիկները, կոտլետները 4 ոտի տեսքով վազվզում են անտառում։ Հասկանում եք։ Այո, կոտլետը 4 ոտով վազվզում է անտառում։ Չէ, это Մադագասկարի Այո, Уталова ершика Են որ ասում է, շնիցել он не хотел тебя обидеть, мой маленький. Իմիջալոց Սակո դու տեսել ես այդ մադագասկարները, բաները, կունգ-ֆու պանդաները, բաները, այդ սաղ ունենք ընդ կարակ նորից նայեք, ես եմ մեկ նույնիսկ միջև հիմա մեկ միասնում նայում։ Լավ, այսինքն դուք քարանձավից, դուք երեքդ որոշեցիք դուրս գաք եւ գնաք
Որտեղ։ Երշիկ բռնելու։ Հիմա դուք ճանապարհին եք, արդեն ընկնում եք, ջուր խմեցիք, մի հատ էլ ջուր խմեցիք եւ շարունակեցիք այդ ձեր քարերը հավաքեցիք, փայտերը եւ գնում եք անտառ որսի։ Այդ ճանապարհին միջև դուք գնում եք, դուք նորից եք չէ սովում։ Հա։ Ինչ եք ուտում։ Բանջարեղեն։ Կանաչեղեն, բանջարեղեն շարունակում եք ուտել։ Ու ջուր։ Իդեպ անտառում դուք արդեն ջուր խմել եք, ել չեք ուզում։ Իդեպ դուք անտառում սկսում եք հանդիպել ուրիշ ծառեր, օրինակ պոպոկ։ Ոչ, արդեն դուք ավելի սննդարար ծառեր եք սկսում հանդիպել, օրինակ պոպոկներ, այո, սունկ, Բագրատ, այս սունկի հերթը հասավ, որովհետև սունկը տղա ջան միշտ աճում է խոր անտառներում, ծառերի արմատների մոտ սովորաբար։ Խի են ասում ռուսերեն Подберезовик, Подосиновик, Белый гриб, քիչ աճում, ավելի քիչ, շատ քիչ։ Իսկ այն սննդարար սունկերը, որոնք իրոք օգտակար են, նրանք բոլորը աճում են ծառերի արմատներում, ծառերի մոտ, ծառերի տակ։ Այսինքն մարդը պետք է գնա խոր անտառ, որ այնտեղ այն լավ սունկերը սկսի գտնել, այն լավ թանկարժեք, այդ քո ասած, այդ Белый гриб, Подберезовик, Подосиновик, դրանք շամպինյոնը գետնի տակ ընդհանրապես աճում։ Այո, այսինքն մարդը պետք է գնար հասներ անտառ, որպեսզի արտավաց հերիքա չխխված։ Ինչ? Արմատներ ուտում։ Այո, այսինքն մարդը երբ որ մտնում է անտառ, արդեն իր սննդի ընտրությունը շատանում է։ Այսինքն անտառում մարդը կարա գտնի գազար, արմատա։ Մարդը անտառում արդեն սկսում է գտնել, ենթադրենք, բազուկ, բողկ, այսինքն այն բաներն է սկսում գտնել, որոնք բացօթյա համարյա շատ քիչ են աճում։ Այդտեղ է հիմա մարդը իր տանկով կնաճացնում։ Դու էլ օգնեցիր։ Ոչինչ, մի քիչ հետ գնացեք, արտավաց դու էլ մի քիչ ենք ընկրա։ Այսինքն մարդը սկսում է ուտել ինչ? Ավելի բարդ ուտելիքներ, ավելի ծանր, ավելի սննդարար։ Հեսա, ոչինչ, թող մի 5 րոպե ուշանը, բան չկա։ Ավելի սննդարար սնունդ է ուտում, արտավաց թերիք է։ Յա։ Չէ, ջատը չէ։ Հեսա բրցնում եմ արդեն խոսալը։ Չէ, խոսա համար չեմ ասում։ Ինչ եմ ուզում ասեմ, այսինքն մարդը մտավ անտառ ու ուտում է, գտնում է պոպոկ, գտնում է ընկույզ, մարդը գտնում է կաղամ, գազար, այդ բաներն է սկսում գտնել ուտել։ Հա։ Մի քիչ եկերավ, մի քիչ ուժը տեղն եկավ, խելքը գլուխը սկսեց աշխատել, հիմա ինչ անում, մտածում է ոնց անի կոտլետ որսա։ Այ որը վազվզ։ Հա, որը դեռ վազվզում է իր շուր։ Այս կոտլետներին, շնիցելներին, ստեյքներին եւ այլն մի կերպ բռնեց։ Լավ, բռնեց այս նապաստակին մարդը կամ եղնիկին կամ բռնում, սատկացնում է պարզա։ Հիմա ինչ անում։ Չէ, խո այնտեղ անտառի մեջտեղը չի անելու, եթե նա անտառի մեջտեղը տենց բաներ սկսի անել, գայլը արյան հոտը կգա, մարդուն էլ կխժռի, մարդու բռնած կոտլետն էլ կխժռի։ Դրա համար պետք է չասնի անտառի կողմ։ Գնում է տուն, չէ։ Ուրա գնում։ Շո։ Քարանձավ։ Գնում է քարանձավ, չէ։ Գայլն էլ անտառից չի դուրս գալի, որովհետև վախենում է անտառից դուրս գա։ Հետո մորթին հանում է դա շուբասարքո տականում է։ Հարգելի ժողովուրդ, մենք չենք խոսում էլ եմ ասում, մենք խոսում ենք միայն ուտելիքից, մենք չենք խոսում թե հետո մորթուց ինչ է պատրաստում, խոսում ենք ուտելիքից։ Ինչ է անում մարդը, գալիս է հասնում է անտառ, տուն, քարանձավ, այս բանին, այս որսը շպրտում է իր կնոջ մոտ, քանի որ ընտանիքը տաններ քարանձավում նստած, քարանձավի մեջ շփորտում է, ասում է կնիկ հլամի բան սարքի ուտեմ, հլամի ճաշ պատրաստի ուտեմ։ Հիմա էլ այդպես չէ, հեռու չեն գնացել, չէ։ Ուրեմն ինչ անում ու նորից ինչ է անում այդ մարդը։ Ջուրա խմում նորից, որտեվ եկել է տուն, բեզարել է։ Ինչա, ծարավել է, բեզարել է, ուտելու բանել էլ չկա պատրաստած։ Ինչ պետք է անի, նորից գնում է այդ առուից ջուրա խմում։ Այդ որ ես ձեզ անընդհատ ասում եմ ուտելուց առաջ ջուր, ուտելուց հետո չեն խմում, հասկացեք, ուտելուց առաջ են խմում միշտ։
ջուր, թեյ, հյութ, կապ չունի ինչ, հեղուկ, այսինքն։ Հիմա ինչ անում, գնում է պարկում է առուի մոտ ափին, ջուր է խմում, միջև իրա միսը պատրաստեն։ Հիմա տենվալ չկա։ Չէ, չի տենում, ոնց ինքն էլ իրանց կուտի, տենման հնարավոր չի։ Գնում է, տենում է, որ վերջը կնիկը ուտելիքը պատրաստում է, ասում է, այ մար տարի ուտելու։ Նստում են, ճաշում են։ Հետո ինչ են անում։ Այսինքն արդեն օրը բրծավ, մութ է, մարդը ուտում է և պարկում է քնելու։ Միատ հարց տամ էլի, խիավ մարդը աշկել է իրիքունները հոգնեմ պարկում։ Դա լրիվ ուրիշ հարց է, ես էտի կարամ ձեզ բացատրեմ, եթե չես էլ ուզում դու պագես յանի պարկում։ Էտի եկեք թողնենք մյուս խոսալուն, ես էտի ձեզ իհարկե կբացատրեմ, էտ էլ կբացատրեմ, բայց հիմա մի հատ խոսենք ուտելուց, որպեսզի վերջացնենք այս ուտելու թեման, որպեսզի դուք արդեն այսօրվա խոսալը ավարտվի։ Այսինքն, ինչ տեսանք։ Մենք տեսանք, որ 1.5 միլիոն տարի մարդը ապրել է սենց, լուսը բացվել է, մարդը ջուրը, սովը ոչ մի վատ բան չկա, սովի զգացումը ոչ մի վատ բան չի անում չի ներկայացնում իրենից, մարդու ապրելու ձևը ոնց էր, առավոտ լուսը բացվեց, ջուր խմեց, մի քիչ միրգ կերավ, գնաց անտառ, բանջարեղեն կերավ, պոպոկ կերավ, սունկ կերավ, որս արեց, որսին բռնեց, բերեց այս որսին տուն։ Մարդու օրը սկսվում է ուտելով, ավարտվում է ուտելով։ Չէ, խմելով, հետո նոր ուտելով, հետո խմելով, հետո դա բոլոր կենդանիներն են տենց։ Երկրագնդի վրա գտնվող բոլոր կենդանիները տենց են ապրում, միշտ սնվում են, ուրիշ բան չենք անում մենք։ Հենց էտա, որ մարդը նույն կենդանու նման սնվում է, նույն ձևի մարդու օրը պետք է անցնի սնվելով։ Ստեղ մենակ ճիշտ ու սխալ սնվելու հարցը։ Հələ մի հատ էս կողմ արիեք։ Բագրատ, արի էս կողմ։ Արտավազ էս կողմ արի, ուր գնացիր։ Գայքեն են գա։ Ինչ գայկա, ինչ զար։ Ես խոսում եմ, ինքը գայկա զարից է խոսում։ Խնդրում եմ, գնացեք ընդ վերջացնում եմ արդեն։ Ես էլ եմ օգնել ուշանում եմ։ Չէ, այստեղ չէ, այնտեղ, հենա տեղը ընդեղը Բագրատ։ Պաշտոնական տեղը Բագրատանցի։ Այսինքն, ինչ ենք մենք անում։ Մենք մարդը 1.5 միլիոն տարի ապրել է սենց։ Այսենց ապրելու հետևանքով մարդու ստամոքսը, մարդու գլուխը, մարդու լյարդը, մարդու լեղապարտը, սիրտը, ամեն ինչ կա մարդու մեջ, ինչի արտավազ թե հերիքա։ Հա, մարդու մեջ սկսել է, այդտեղ ոչ մեկ չի վերցնում, տածում ենք չտեղ կանգնած։ Ինչը։ Ով պետք է ուտի, շները խնդրոք չեն ուտում։ Հետանի փոքվել է։ Ընկել թափել է։ Գնալը։ Ահա։ Ջարդացի, ուղակի նստարանը ջարդացի, ուղակի խորում ատեք։ Յասեք սարքել տրեք։ Հա, փորա դրամեք մամաները կտա, բայց Կան փողը պետք է 2000 դրամա կտամ ես է քո 2000 դրամը։ Կամ 2000 կամ 3000։ Հեսա խոշալը սպորտ։ Պետք է ավատ հանգացած լինի։ Մաքսիմում 2500։ Հերիքա։ Չնայած եթե չլինի, ես կավելացրել եմ։ Հերիքա, վերջ։ Ինչ եմ ուզում ասեմ, որ այս ռեժիմով, այս ձևով
մարդիկ ապրել են 1.5 միլիոն տարի։ Դրա համար մարդկանց մեջ մարդու օրգանիզմը սկսել է այս ձևով ապրել։ Այս ձևով աշխատում։ Այս 150 տարվա ընթացքում, որ մենք հիմա այստեղ այսպես ասած զարգացած մարդ ենք եւ ապրում ենք զարգացած ձևով, կյանքով, դա չի նշանակում, որ մեր աղիքները, լյարդները, ստամոքսները սկսել է ուրիշ ձև աշխատել, չէ։ Նա աշխատում արտավազդ հերիքա։ Всё, այդ կկտրես։ Եվ դրա պատճառով, որ մարդը 1.5 միլիոն տարի ապրել է այսպես, մարդու ստամոքսահյութ, լեղապարկ, ենթաստամոքսային գեղձ, այդ բոլոր մասերը սկսել են ինչ-որ մի ձևով ապրել, աշխատել։ Այսինքն մարդը սկսել է իր մեջ, այդ իր մարդու մեջի մասերը, ոնց որ ինչպես ցանկացած ավտոմեքենայի մեջի մասերը, ինչպես հեծանիվի մասերը, նա սկսել է մարդու մեջ այդ բոլոր մասերը աշխատում են ինչ-որ մի ձևով, ինչ-որ մի օրենքով։ Եվ այդ ձևը եւ օրենքը մենք պետք է պահպանենք։ Եթե մենք չպահպանեցինք, մենք հիվանդանալու ենք։ Ինչպես ցանկացած գործիք, հեծանիվ, ավտոմեքենա եւ չգիտեմ ցանկաց համակարգիչ, եթե իր աշխատելու ձևը չպահպանեցիր, սխալ աշխատելու փչանալու է վերջում։ Նույնը մարդն է, որտեղ մարդը ոչինչով չի տարբերվում համակարգիչից, ավտոմեքենայից, սառնարանից, հեռուստացույցից, նույն բանն է։ Միայն աշխատում է մի քիչ ուրիշ ձև։ Այդքան բան։ Ոչ մի բանով չի տարբերվում ոչ մի բանից։ Նույն բանն է։ Այսինքն մարդը պետք է հետևի, պետք է իրան պահի առօրյա ամեն օրվա կյանքում այնպես ոնց որ ապրել է 1.5 միլիոն տարի։ Всё, այսքանով այս առաջի սերիան ավարտենք։ Մի խնդրանք ունեմ, այդ թղթի վրա ինչ որ գրված տվել եմ, խնդրում եմ կարդալ։ Երեք ես սախ կա։ Շատ լավ, կարդացեք։ Ուրեմն մի քիչ հետո տեսնեմ որ օրը հարմար կլինի, եթե նույնիսկ չգամ, կգաս ստեղ երեխեքի մոտ, համակարգիչով կմիացնենք։ Չէ, ցերեկը կանենք, շաբաթ կիրակի լինի, ազատ օր լինի, կամ ձեր ոչ դպրոցականով, որպեսզի արդեն եթե ես չկարողանամ գամ, գոնե խոսեմ ու նորից ձայնագրեմ, որովհետև համակարգիչի էկրանից նույն ձև կարամ ձայնագրություն անեմ, էլի դա դժվար չի։ Ինչ եմ ուզում ասեմ, որ մյուսը թեման կխոսանք, ես ձեզ փորձեմ բացատրել ինչի չի կարելի ուտել առավոտ հաց ու երշիկ, բացի նրանից, որ դու դեռ չես բռնել այդ երշիկին, որը 4 րոպե ուզում է, բացի դրանից, նույնիսկ եթե դու բռնես, էլի չի կարելի դրան ուտել, ինչի կբացատրեմ մյուս անգամ, որ շատ չլինի այս խոսալը, բայց որպեսզի այդ իմ խոսալը էլի դատարկ չանցնի, դուք գոնե այդ գրածը, ինչ որ տպել եմ, կարդացեք նորից եւ հետևեք։ Իսկ հիմա այս պահի դրությամբ այսքանով ավարտենք, հեսա մի բառել կասեմ ու դրանով կփրկենք։ Всё, հաջող։ Քանի րոպե կարեց։ Գժվեցի 35, խելառեցի։ Դե այդքան է 30 մեջ, բայց հա, դու ով մի 125, 126 գիգաբայտանոց քարտ կա մեջը դրված։ Հա, չիպ էլի։